sa geloso. Nice. Son, es ko mi naiv te chigides vor nekarvum a. Որտե որ բարեկամ ունես, կարաս ասես մտնեն նայեն այս սայթը։ YouTube-ա գնա։ Հա, եկատոր է դմա YouTube։ Good. Ինչքան կարաս նկարաս։ Ինչքան ուզես։ Ինչքան ուզես։ Ինչքան ուզես։ Մայս YouTube-ն է։ Որջի է։ Attention YouTube։ Մի անգամից YouTube-ա գնում։ Նկարում։ Ա, էսի։ Բարա, փոքրա։ Բանոր, քեզ փոքրա։ Համտերը ջեբդ մանես գալի ախր։ Լավ բան է այս Ամերիկա, չէ՞։ Փոքրից մինչև մեծ սինյոր սիտիզեն ինտերնետ ունի ջեբը, տելեֆոն ունի, նա։ Ես իմ քեյքնա։ Ես պետք է ուտեմ այս քեյքը։ Մի րոպե տեսնեմ ինչ քեյք պետք է ուտեմ։ Մի հատ նայեմ հլի ինչ քեյք պետք է ուտեմ։ Այդ քեյքը ես պետք է ուտեմ։ Եսի աշխարը պտի նայի ապեր, ասես հայերը սաշաստում են, քեքերով, շամպասկիներով, չէ լսի ես կցում իրանց, ու իրանք էլ լսում են ես ամեն ինչը, լրիվ, լրիվ լսելով, եսի այս ամերիկայի լավ բաներ էլի, որ ամեն ինչ կարաս անես, ինչ ուզես։ Կարաս դնես YouTube, կարաս չդնես YouTube։ Շամպանսկը սիրում, իմ ասացով, այսենց, պտի բոլոր դենեմ, որ կարաս իրան խաղասնես էլ։ Վատ բանա, վատ բանա։ Երևույթը լավնա։ Հա բանուս։ Ես մի հատ քեյքը մի հատ նայեմ ոնց եմ ուտելու։ Այդի բան պետք անես before and after։ Ոնց եմ ուտելու։ Այս ստրոբերի էլ ամեջը։ Ոնց ես ուտում։ Պապես քոնդրով։ Այդ իմս չի։ Այդի no, I want my pie. That's half of my pie. I want my pie. Your pie. No. Այո։ Շնորհավոր եք ձեզ։ Սաղ լնենք, առողջ լնենք, լոլիկին երկար կյանք, մեկ էլ կողք լնենք, ուրախանանք։ Լոլիկ, լոլիկ, արի լոլիկ։